Առակների գիրք, գլուխ 22։ Բարի անունը նախընտրելի է, քան մեծ հարստությունը, և շնորհքը, քան արծաթն ու ոսկին։ Հարուստն ու աղքատը հանդիպում են իրար, նրանց բոլորի ստեղծողը Տերն է։ Խորագետը տեսնում է չարիքն ու ետ է քաշվում, իսկ պարզամիտն առաջ է գնում ու վնասվում։ Խոնարհության ու Տիրոջ երկյուղի վարձը հարստություն, պատիվ ու կյանք է։ Ծուռ մարդու ճանապարհին փշեր ու որոգայթներ կան, իր հոգին պահողը նրանցից հեռու պետք է մնա։ Կրթիր մանուկին այն ճանապարհով, որ պետք է գնա, և ծերության ժամանակ չի խոտորի դրանից։ Հարուստը տիրում է աղքատներին ու փոխ առնողը դառնում է փոխ տվողի ծառան։ Անիրավություն ցանողն ունայնություն է հնձում, և նրա բարկության գավազանը կորչելու է։ Լավ աչք ունեցողն օրհնվելու է, քանի որ հացից տալիս է աղքատին։ Վռնդիր ծաղր անողին, և կռիվը կվերանա, հիրավի վեճն ու անարգանքը կդադարեն։ Ով սրտի մաքրություն է սիրում, շնորհ ունի իր շուրթերին, ու թագավորը կբարեկամանա նրա հետ։